2025-ը մարզական ասպարեզում ձեռքբերումների տարի է եղել Շիրակի մարզի համար։ Մրցաշրջան 2025-ին Հայաստանի Հանրապետության պաշտոնական առաջնություններում շիրակցի մարզիկները շուրջ 500 մեդալ են վաստակել՝ 166 ոսկի, 146 արծաթ, 183 բրոնզ։ Աշխարհի եւ Եվրոպայի առաջնություններում համաշխարհային ունիվերսիադայում Բալկանյան խաղերում նվաճած մեդալների թիվը 102-ն են եղել, դրանցից 55-ը ոսկի, 20-ը արծաթ, 27-ը բրոնզ։ 2025 թվականին Շիրակի մարզում գործել է 1 մարզական քոլեջ, 28 մարզադպրոց, մարզական հասարակական կազմակերպությունների 2 մասնաճյուղ, 1 ֆուտբոլի ակադեմիա, համայնքային կենտրոնների 3 մարզական բաժանում եւ Արևելյան մարզասրտի տարատեսակ խմբեր։ Բոլոր խմբերում հաշվառված են եղել ընդհանուր հաշվով 7500 պարապողներ եւ նրանցից մարզական գործընթաց են կազմակերպել 490 մարզիչ մարզավարներ։ Մարզական տարվա ամփոփման առիթով Շիրակի մարզպետ Դավիթ Արուշանյանը ընդունելություն էր կազմակերպել 2025 թվականի աշխարհի եւ Եվրոպայի առաջնությունների, ինչպես նաեւ համաշխարհային ունիվերսիադայի հաղթող եւ մրցանակակիր մարզիկների, նրանց անձնական մարզիչների եւ սպորտի ոլորտի պատասխանատուների համար։ Շատ դեպքերում մեր մարզիկների հաջողությունների հետևում կան մարդիկ, որոնք դպրոցի տնօրեններ, համայնքի աշխատակիցներ, ամենակարևորելիքս է մեր վետերաններ, որոնք ինչ-որ մեծ տեսակում ստվերում գնան ու որոշեցինք, որ մենք մեր հարգանքը բոլորի հանդեպ է ու մենք բոլորին ենք երախտապարտ այս Շիրակի մարզի երկար ժամանակ սպորտային համբավը ունենալու համար։ Դավիթ Արուշանյանը ընդգծեց, որ հենց այս նվաճումներով է, որ Գյումրին լիարժեքորեն արժանանում է մարզական մայրաքաղաք կոչմանը։ Դուք եք այն Հայաստանի Հանրապետությունը անկախ ինքնիշխան սպորտային երկիր դարձնողը, դուք եք Շիրակի մարզը սպորտի մայրաքաղաք դարձնողը։ Միաժամանակ մարզպետը կարևորեց նաև առկա խնդիրների բարձրաձայնումը, նշելով, որ թեև հաղթանակների թիվը տարեցտարի աճում է, մարզում դեռևս կան դահլիճային եւ մարզական ենթակառուցվածքների սահմանափակ հնարավորություններ, որոնք պահանջում են համակարգային լուծումներ։ Չեմպիոններ ունենք, Արտուր Ալեքսանյան ունենք, Պաշկով ունենք ու անունները սաղի հերթով չտան, որոնք եվրոպական ու այդ դահլիճները չեն պարաբել, պարաբել են տեղեր, որտեղ երևի վաղուց պետք է ինքը փակ եղներ ու տեղ երեխեք չպարաբեին։ Սպորտը թեև պահանջում է լիակատար նվիրում եւ երբեմն թվում է էգոիստ ոլորտ է, սակայն այն նաեւ միավորում է, ձևավորում արժեքներ ու անգամ ընտանիքներ։ Դրա վառ օրինակն են հրաձիկներ Լիլիթն ու Գոռը, որոնց հաջողություններն ու անձնական կյանքում ձևավորված միությունը եւս արժանացել են մարզպետի շնորհավորանքին։ Ուրախ եմ, որ մենք այս կազմով առետունիք շնորհավորելու ու ցանկանալու ցեզի թե ընտանեկան հաջողություններ, թե ընտանեկան երջանկություն, թե սպորտային հաջողություններ։ Մենք մի քանի օր առաջ նշանադրվել ենք, միասին ենք, պատրաստում ենք ամուսնանանք։ Երևի 26 թվականին եք ամուսնանանք։ Միասին եք մարզվում։ Այո։ Երբ վանից եք ճանաչել իրար։ 22 թվականից։ 20։ Մարզիկները գոհ են իրենց արդյունքներից, եկող տարվա հետ եւս մեծ հույսեր ունեն։ Այս տարի գոհ եմ արդյունքներից, որովհետեւ վնասվածից հետո կարողացա Եվրոպայի չեմպիոն դառնալ։ Հետագայում պատրաստում ենք մեծահասակների Եվրոպայի առաջնությանը եւ նաեւ օլիմպիական տարին արդեն սկսվում է եւ ռեյտինգային տարի էլի մեզ համար շատ կարեւոր։ Ես զբաղվում եմ հրաձգությամբ, Եվրոպայի փոխչեմպիոն եմ երիտասարդների։ Այս տարի իմ առաջին Եվրոպան էր եւ ես գրավեցի երկրորդ հորիզոնականը։ Պարամունքների արդյունքով Եվրոպայի առաջնությունում գրավեցի առաջին տեղը։ Ամփոփիչ միջոցառմանը ոլորտի պատասխանատուները նաև առանձնացրեցին առաջիկա սպորտային կարևոր իրադարձությունները։ Ներքին ծմերային օլիմպիական խաղերն են փետրվարի 6-ին Իտալիայում կմեկնարկի ծմերային օլիմպիական խաղերը եւ այսօր դերևս հստակ բաց չէ թե Հայաստանից ով կմասնակցի։ Բայց լիահուսենք նաև կարող եմ հաստատել, որ դահուկորդներ Շիրակի մարզից անպայման կմասնակցեն։ Շիրակցի մարզիկները բարձր պահեցին մարզի ու երկրի պատիվը, ամրապնդելով Գյումրու մարզական մայրաքաղաքի համբավը եւ նոր ակնկալիքներ ձևավորելով առաջիկա մրցաշարերի համար։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան այսօր։